Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Խորհրդարանը այսօր շարունակել է կառավարության ծրագրի 2021 թվականի կատարման ընթացքի մասին զեկույցի քննարկումը։ Այսօրվա նիստը սկսվել է падգամավորների ելույթներով, դրանց գերակշիռ մասը վերաբերել է վարչապետի երեկվա ելույթին։ Падգամավորները խոսել են խաղաղության օրակարգի անհրաժեշտության և հրատապության մասին։ Հարցի քննարկումը ավարտվել է վարչապետի եզրափակիչ ելույթով, Նիկոլ Փաշինյանը անդրադարձել էր երեկվա ելույթին թե արձագանքներին և պարզաբանումներ արել։ Այն ինչ որ ես խոսում եմ, Ղարաբաղը չհանձնելու մասին է, հարգելի գործընկերներ։ Ուշադիր եղեք, չհանձնելու մասին է, որտեւ եթե մենք այլ ճանապարհով գնանք, մենք Ղարաբաղը հանձնելու ենք, փառուխի դեպքերը ձեզ օրինակ, կտոր կտոր։ Հերիքա խափենք իրար։ Հերիքա խափենք իրար։ Եվ ես երեկվանից շատ քննարկում ենք։ Շատ քննարկվում այն հարցը, թե շատ է քննարկում, ասում են ինչ ասեց, այդ ելույթը ինչ էր նշանակում, ես էլ եմ մտածել երեկվա իմ ելույթի մասին, թե ինչ էր նշանակում իմ ելույթը։ Եվ կներեք, որ ես ինքս իմ ելույթը պիտի գնահատեմ, բայց ես այո հստակ գնահատական ունեմ երեկվա իմ ելույթի վերաբերյալ։ Այդ ելույթով մենք տարածություն բացեցինք Հայաստանի Հանրապետության համար և Արցախի համար, որովհետև նախորդ շրջանի բանակցային ողջ գործընթացով Հայաստանը և Արցախը զրկվել էին քաղաքական, դիվանագիտական տարածությունից։ Մենք ճանապարհ ենք բացում Հայաստանի համար և Արցախի համար։ Մենք Հայաստանի և Արցախի համար ճանապարհ ենք բացում պետականությունը պահպանելու։ Մենք Արցախի համար, որովհետև էկզոտիկ մտքեր են հնչում, նաև և հնչել են այդ մտքերը, ոնց որ բան լինի, մեկ էլ ասում են, եթե սպառնալիքա որպես հնչեցվում, որ Ղարաբաղի, այ եթե տեն չլինի, նեն չլինի եւ այլն, Ղարաբաղի ժողովրդին կհանենք Ղարաբաղից, կամ դուրս կգա Ղարաբաղի ժողովուրդը։ Այնպեսի տպավորություննա, որ մարդիկ կան, որ երազում են, որ Ղարաբաղի ժողովուրդը օր առաջ դուրս գա։ Ոչ, մենք ասում ենք, Ղարաբաղի ժողովուրդը դուրս չպետք է գա Ղարաբաղից, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի ապրի, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պետք է ունենա իրավունքներ, ազատություններ, կարգավիճակ, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի լինի Ղարաբաղցի, Արցախցի եւ հայ։ Սրա մասին է խոսքը։ Եվ մենք, այո, այդ տարածությունը բացել ենք, եւ մեր նահատակները դրա համար են ընկել։ Դրա համար են ընկել, որ հեռանկար բացվի Ղարաբաղի եւ Հայաստանի համար, որովհետեւ այն 98-ից փաթեթափուլային փաթեթով մենք հայությունը ընդհանրապես զրկվել էր տարածությունից։ Մենք ճանապարհ ենք բացել, որ մեր ժողովրդին, ճանապարհ ենք բացում, որ մեր ժողովրդին հազարավոր ներողություն մատաղացու գառան կարգավիճակից դուրս բերենք։ Ի վերջո լավ եկեք հասկանանք այդ պատերազմը ինչի է եղել։ Եվ այդ պատերազմը ինչու 16 թվականին, ինչու նախկինում չի եղել։ Մենք չենք որոշել, որ լինի պատերազմ, թե չլինի։ Մենք չենք որոշել ոչ մի բան։ Ես այսօր ամբյոնում կանգնած ասում եմ, որ ոչ, Հայաստանը ինքնիշխան պետություն է։ Եվ մենք պետք է բան որոշելու իրավունքը վերադարձնենք մեզ, որովհետև մենք երկիր ենք, մենք ախոր չենք, մենք երկիր ենք, մենք քաղաքացի ենք, մենք մատաղացու գառ չենք, որ տարբեր տեղերում որոշեն, թե ոնց և ինչքան մեզ մորթեն և ոնց և ինչքան մեզ ներեն։ Մենք պետություն ենք, մենք ազգ ենք, մենք ինքնիշխան ենք, այո, մենք հպարտ ենք,
Այո, մենք առնածոր ենք, բայց մենք ունենք ինքնասիրություն։ Եվ մենք թույլ չենք տա որոշելու մեր իրավունքը խլել մեզնից, մանիպուլացնելով, մեզ հայրենասիրության մոդելներ հրամցնելով, որ այ դուք պիտի հայրենասեր լինեք այնպես, ինչպես մեզ է ձեր տալիս։ Մենք հայրենասեր պետք է լինենք այնպես, այնպես է երեխեքին ա ձեր տալիս։ Ես չգիտեմ իրանց բիսեդկեքում ինչ են պատմում իրենց։ Ես նույնիսկ վստահ չեմ իրենց ուսուցիչները ինչ են պատմում իրենց։ Բայց ես այսօր իրենց ասում եմ, ես թույլ չեմ տալու, որ մեր սերունդներին պահեն մատաղացու գառան կարգավիճակով։ Մենք այդքան ասում ենք, մեզ կոտորեցին, ցեղասպանության, լավ, հետ չենք հասկանալու ի վերջո, լավ, դրա խորքային պատճառները։ Չենք հասկանալու դրա խորքային պատճառները։ Ինչքան կարելի է զոհվածների էմոցիաների վրա խաղալ։ Ինչքան կարելի է զոհվածների էմոցիաների վրա խաղալ։ Ես զոհվածների գերեզմանների առաջ ծնկի եմ գալիս, ծնկի եմ եկել։ Եվ ես գիտեմ, եվ ասցի, այդ մեր նահատակները ինչի համար են ընկել։ Այ ընկել են, այս խոսակցության համար են ընկել, շատ ճիշտ հիշատակվեց։ Ընկել են, որ մեզ պարտադրեն, որ մենք թույլ չտանք, որ մեզ պահեն դարերով մատաղացու գառան կարգավիճակում։ Մենք պետություն ենք, երկիր ենք, մենք քաղաքացի ենք, մենք հպարտ ժողովուրդ ենք, մենք հազարամյա պատմություն ունենք։ Բայց այդ մեր պատմությունը մենք պետք է ինքներս գրենք և ինքներս սովորենք, ոչ թե ուրիշներին թույլ տանք, որ իրենք գրեն մեր պատմությունը և մատուցեն այդ պատմությունը մեզ։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը ողջունել է Հայաստանի վարչապետի ազգային ժողովում ունեցած ելույթ, այն որակելով կարևոր և հեռատես։ Կլարը Թվիտերյան իր միկրոբլոգում գրել է, համապարփակ կարգավորման ճանապարհին դեռ շատ մարտահրավերներ կան, բայց կարևորը առաջ շարժվել է։ Եվրամիությունը աջակցում է Հայաստանին արդար խաղաղության որոնման գործում։ Հայաստանի մարդվիրանքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը Գորիսում հանդիպել է Արցախից տեղահանված ընտանիքների հետ։ Հանդիպումների ընթացքում պաշտպանը ծանոթացել է տեղահանված արցախցիների խնդիրներին, լսել ընտանիքների մտահոգությունները, որոնց հիման վրա կատարվել է կենսական կարիքների հավաքագրում և տեղում քննարկվել են կատարվելիք քայլերը։ Պաշտպանը հավաստիացրել է տեղահանված բնակիչներին, որ ՄԻՊ-ը Սյունիքի մարզային գրասենյակի միջոցով նրանց խնդիրները կլինեն իր ուշադրության կենտրոնում, այնուհետև պաշտպանը այցելել է Սյունիքի մարզի Դավիթ բեկ սահմանային համայնք, որտեղ հանդիպել է համայնքի բնակիչները, ծանոթացել անվտանգային և սոցիալ կենցաղային խնդիրներին։ Թուրքիայի և Հայաստանի հատուկ ներկայացուցիչների երրորդ հանդիպումը տեղի կունենա Վիեննայում։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն ՆՏՎ հեռուստալիքին տված հարցազրույցում։ Չավուշօղլուն, սակայն, չի նշել հանդիպման ժամկետը, ընդ որում Չավուշօղլուն կրկին կարծիք է հայտնել, որ բանակցությունները պետք է ընթանան կամ Թուրքիայում, կամ Հայաստանում, այլ ոչ երրորդ երկրում։ Հիշեցնենք, որ Հայաստանն ու Թուրքիան կարգավորման հարցերով հատուկ ներկայացուցիչներ թուրք դեսպան Քլիչև Հայաստանի խորհրդարանի փոխնախագահ Ռուբինյանի առաջին հանդիպումը տեղի է ունեցել հունվարի 14-ին Մոսկվայում, երկրորդը փետրվարի 24-ին Վիեննայում։
Սպիտակ տունը հերթական անգամ փորձել է բացատրություն գտնել Բայդենի խոսքերին եւ շտկել վիճակը։ Այս անգամ խոսքը ցեղասպանության վերաբերյալ Բայդենի որակումների մասին է։ Միացյալ Նահանգների նախագահի խոսքերին արձագանքել է նաեւ Ֆրանսիայի նախագահը, նշելով, որ պետք է զգույշ լինել նման եզրույթներ օգտագործելիս։ Չի ուշացել նաեւ պաշտոնական Մոսկվայի պատասխանը։ Ռուսաստանն ու Ուկրաինան էլ նոր տեղեկություններ են հայտնել ոչնչացված տեխնիկա եւ ռազմական ենթակառուցվածքների մասին։ Միացյալ Նահանգների նախագահի կողմից Ուկրաինայում ռազմական գործողությունները ցեղասպանություն անվանելը մեծ աղմուկ է բարձրացրել միջազգային լրատվամիջոցներում եւ սոցցանցերում։ Հերթական անգամ իրավիճակը փորձել է շտկել Սպիտակ տունը։ Չեմ կարծում, թե ինչ-որ մեկը կասկած ունի այն դաժանությունների վերաբերյալ, որը մենք տեսնում ենք Ուկրաինայում։ Աշխարհում տարբեր առաջնորդներ տարբեր կերպ են նկարագրում։ Նախագահը դա անվանում է այնպես, ինչպես տեսնում է։ Ֆրանսիայի նախագահը հրաժարվել է Ռուսաստանի գործողություններն Ուկրաինայում ցեղասպանություն որակելուց։ Պետք է զգույշ լինել նման եզրույթներ օգտագործելիս, ռուսներն ու ուկրաինացիները եղբայրական ժողովուրդներ են։ Իր հերթին Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանելով Բայդենի խոսքերը նշել է, որ Կրեմլում կտրականապես համաձայն չեն նման հայտարարության հետ։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ֆոնին Ավստրալիան պատժամիջոցներ է սահմանել ևս 13 ռուսական ընկերությունների, այդ թվում Գազպրոմի և Տրանսնեֆտի դեմ։ Իր հերթին Ռուսաստանը հայելային պատժամիջոցներ է սահմանել Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի 398 անդամների դեմ։ Ըստ Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարության, սա արվել է ի պատասխան մարտի 24-ին նախագահ Ջո Բայդենի հրամանով Պետդումայի 328 պատգամավորների դեմ սահմանված պատժամիջոցների, իսկ սա ներառում է Պետդումայի գրեթե ողջ կազմը։ Ռուսաստանը պատժամիջոցներ է սահմանել նաև 87 կանադացի սենատորների նկատմամբ։ Այս ամենին զուգահեռ Ուկրաինայում արդեն 50 օր շարունակվում են ռազմական գործողությունները։ Ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի, Ռուսաստանը շարունակում է իր զորքերը վերախմբավորել և ուժերը կենտրոնացնել երկրի արևելյան հատվածում։ Ռուսական զորքերը շարունակում են հրթիռառմբային հարվածներ հասցնել Խարկովի, Դոնեցկի և Զապորոժիայի մարզերի ռազմական ենթակառուցվածքներին։ Խարկովը շարունակում է մնալ մասնակի շրջափակված, Դոնեցկի և Տավրիսկի ուղություններում ռուսական զորքերը մարտեր են մղել Սլավյանսկի, Պոպասնայի և Կուրախովոյի շրջաններում և գրոհել Մարիուպոլ քաղաքը, սակայն հաջողության չեն հասել։ Մարտերը շարունակվում են։ Ռուսական զորքերը մարտեր են հղում նաև Ալեքսանդրովկայի շրջանում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ հայտարարել է, որ գիշերվա ընթացքում գերճշգրիտ զինատեսակներից ոչնչացվել է 12 թիրախ, այդ թվում ուկրաինական զորքերի հրթիռային և հրետանային զինատեսակների 2 պահեստ, իսկ Դնեպրո թանավակայանում Ուկրաինայի ռազմական ուժերի մի 29 կործանիչ, մի 8 ուղղաթիռ և Բայրակտար տեսակի անօթաչու թռչող սարք։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի ավիացիան ոչնչացրել է Ուկրաինայի 48 ռազմական օբյեկտների, իսկ հրթիռային զորքերը և հրետանին խոցել են 770 օբյեկտներ, այդ թվում 9 հրամանատարական կետ, 101 հենակետ։ Ուկրաինայի զինված ուժերի կենթանի ուժի և կրակային ուժի կուտակման 548 տարածք, 110 հրետանային կրակակետ, S-300 զենիթահրթիռային համակարգ և զինամթերքի պահեստ։ Կոնաշենկովը հայտարարել է, որ գիշերվա ընթացքում Մարիուպոլում զենքը վայր է դրել և կամավորգերի է հանձնվել ուկրաինացի ևս 134 զինծառայող, այդ թվում 14 սպա։ Ռուսաստանը նաև նախազգուշացրել է, որ հարվածներ կհասցնի ուկրաինական որոշումների ընդունման կենտրոններին, այդ թվում Կիևում, եթե ռուսական տարածքում դիվերսիոն փորձերը շարունակվեն։ Ռազմական գործողություններին զուգահեռ շարունակվում են հումանիտար միջանցքների աշխատանքը։ Ապրիլի 14-ին գործելու է 9 հումանիտար միջանցք, մասնավորապես Մարիուպոլի, Դոնեցկի և Լուկանսկի շրջաններից խաղաղ բնակչության տարհանման համար։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 10 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 0.4%։ Ավան դեպք չի գրանցվել, փաստացի հիվանդը համարվում 2027 մարդ։ Անցած գիշեր ժամը 4:13-ին Հայաստան-Վրաստան սահմանային գոտում Բավրագյուղից 15 կիլոմետր հյուսիսարևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.7 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել էպիկենտրոնային գոտում, ցնցման ուժգնությունը կազմել է 5 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Բավրա, Սարագյուղ, Ղազանչի, Աշոցք, Թավշուտ գյուղերում 4-5 բալ և Տաշիր քաղաքում 4 բալ ուժգնությամբ։ 5:21-ին գրանցվել է 2.8 մագնիտուդով հետ ցնցում։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։
Եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։